Էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանը նպատակահարմար չի համարում հրապարակել մենաշնորային դիրք գրավող տնտեսվարողների անունները։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը դեռ մայիսի 12-ին հանձնարարել էր առավելագույնը 3 շաբաթվա ընթացքում վերլուծել Հայաստանում առկա մենաշնորհները եւ առաջարկել արդյունավետ լուծումներ։ Անունները դուք ինձ շատ լավ գիտեք եւ ավելորդ տնտեսական քաղաքականությունը վերածել նեղ փոքր խմբային անձնական մոտեցումների ես պատրաստ չեմ, որովհետև իմ գլխավոր խնդիրը որպես էկոնոմիկայի նախարարի համակարգային լուծումներ առաջարկելն է կառավարությանը ոլորտները ամբողջությամբ ազատականացնելու ուղղությամբ։ Էկոնոմիկայի նախարարը նշեց, որ բոլոր ապրանքատեսակների մասով ստեղծում են էլեկտրոնային համակարգ, որտեղ ցանկացած քաղաքացի հնարավորություն կունենա մուտքագրել ապրանքի կոդը կամ անվանումը եւ ինքնուրույն պարզել բոլոր ընթացակարգերը։ Նախարարի կարծիքով այս հարցում լրագրողներն օգնելու փոխարեն հաճախ խանգարում են։ Այն ինչով ձեզնից մի մասը զբաղված է, ուղակի խանգարում է երկրի զարգացման ընթացքին։ Հայաստանին ազգային տնտեսության զարգացման մոդելը անհրաժեշտ Արծվիկ Մինասյանի պնդումն է։ Այդ կապակցությամբ նախատեսում են խթանել հայրենական արտադրանքն ու արգելել օրինակ Թուրքիայից ներմուծվող որոշ ապրանքատեսակների մուտքը Հայաստան։ Այս պահի դրությամբ 700 ապրանքատեսակ է ներմուծվում Թուրքիայից, առաջին փուլում դրանցից 50-ը նախատեսվում է չներմուծել, այլ տեղում արտադրած իրացնել։ Թուրքիայից ներկրվող ապրանքատեսակների նկատմամբ արգելքն առաջին փուլն է։ Ցանկացած երկրից ներմուծվող ապրանքը, եթե մեր ազգային տնտեսությանը տեղական արտադրողին պատճառում է վնաս, դուրս է մղում շուկայից կամ սահմանափակում է կազմակերպման հնարավորությունը, մենք այստեղ կիրառելու ենք ոչ սակագնային թույլատրելի մեթոդներ։ Սպասվող որոշակի սահմանափակումներին զուգահեռ Հայաստանը խրախուսում է օտարերկրյա ներդրումները, պատրաստ է անգամ օրենսդրական փոփոխության։ Այսօր երկիրը պատրաստ է մեծածավալ օտարերկրյա ներդրումների ժամանակ ընդունել ընդհուպ առանձին օրենք տվյալ ներդրման վերաբերյալ, տրամադրել հարկային արտոնություններ եւ նույն օրենքով նախատեսել նաեւ պաշտպանական հատուկ մեխանիզմներ։ Հայաստանի ատոմակայանում բացահայտված մոտ 800 միլիոն դրամի չարաշահումը, սակայն, չի կարող արդյոք ազդել ներդրումային միջավայրի վրա։ Արծվիկ Մինասյանի համոզմամբ չի կարող չազդել։ Սակայն ես չէի ուզենա, որպեսզի մենք նմանատիպ չարաշահումները կամ անարդյունավետ գնումները դարձնենք երկրի վարկանիշի նվազեցման, այսպես հա, դրոշակառած գործողություն, ինչպես որ անում են որոշ հայրենակիցներ։ Էկոնոմիկայի նախարարի հավաստմամբ արդյունաբերության ոլորտում երկրից տնտեսական աճակ ակնկալվում։ Միաժամանակ տնտեսությունը ոչ թե վերելքային, այլ վերականգնման փուլում է։ Տնտեսությունը, եթե համատելու լինենք ԵՏՄ-ից առաջ իրավիճակի հետ, ապա հիմա կարծեք թե վերականգնման շրջանում է, որտեւ ԵՏՄ-ի մուտքը, առաջին շրջանում որոշակի շփոթի պատճառով էականորեն նվազում գնաց դեպի։ Հետո աշխանաբար սկսեց վերականգնել։ Հիմա մենք ընդամենը վերականգնում ենք այն դիրքերը, որոնք որ ունեցել ենք։ Չնայած նրան, որ էկոնոմիկայի նախարարի կարծիքով լրագրողները երբեմն խանգարում են, նրանց վրա այնուամենայնիվ հույս է դնում։ Հորդորում է իր ենթակայության ներքո գտնվող կառույցներում չարաշահումներ կամ կոռուպցիոն դրսևորումներ նկատելու դեպքում ահազանգել։ Մեծ արդյունք